Քաղաքապետարանի դիմաց Երևանի ամենահին թաղամասերից մեկի Կոնդի բնակիչներն են։ Մուտքի դիմաց կրկին բողոքի ակցիա են իրականացնում։ Նախորդ ակցիայից հետո ոչ մի արձագանք չեն ստացել։ Պահանջները նույնն են։ Արդեն այս տարվա մեջ երրորդ բողոքն ենք ներկայացնում, մեկը կառավարություն, երկուսն էլ ներկայացրել են քաղաքապետարան, հիմա երրորդ դիմումն են ՀՀ քաղաքապետարան, որ մեր բարձրացած հարցերին լուծում գտնենք։ Կոնդեցիները պահանջում էին հանդիպում քաղաքապետի հետ, սակայն բողոքին արձագանքեց Երևանի գլխավոր ճարտարապետը։ Պայմանավորվեցին հանդիպել ժամը 2-ին և քննարկել խնդիրը, սակայն Արթուր Մեսջյանը որոշեց չսպասել և 1 ժամ շուտ բնակիչներին ներս հրավիրեց։ Ներքս զգում էի, որ այս հանդիպումը պիտի լինի։ Կլոր սեղանի շուրջ բնակիչները ներկայացնում են իրենց դժգոհությունները, հիմնական բողոքը կադաստրային վիճելի չափագրություններն են։ Բնակիչների համոզմամբ նրանց տները մասնակի են չափագրել, ինչի պատճառով էլ գնորդները քիչ գումար են առաջարկում։ Մենք բնիկ երևանցիներ ենք ու Կոնդում ծնված 4-5-րդ սերունդն է մեծանում, մենք երբեք թույլ չենք տա, որ գան քանդեն, ոնց որ հյուսիսային պողոտաներ շպրտեցին դուրս ու մենք մնանք փողոցում։ Մենք ավել լավ է դնենք այդ մեր տները պայթասնում, քան թե թողենք ինչ որ մեկը գա բանա։ Դե այդ մասը թողեք։ Հա։ Հիմա խնդիրը վերաբերվում է։ Կոնդեցիները պատրաստ են լսել քաղաքապետարանի առաջարկները, որոնք կապված են թաղամասի մասնակի կամ ամբողջական փոփոխության հետ, սակայն պնդում են, որ նախ պետք է փոխվեն չափագրումները։ Ես տվյալ դեպքում ձեր կողմից եմ, այսինքն ձեր կողմից ընդունելով ես քաղաքի կողմից եմ։ Ձեզնից շատերը նստած են ոսկու վրա։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ այն տարածքները, որ դուք հիմա, որի մեջ դուք հիմա բնակվում եք, վաղը մի օր փոքրիկ ներդրումով կարող է դառնալ այնպիսի բիզնես, որով ապրեք եւ դուք, եւ ձեր երեխաները եւ թոռները։ Արթուր Մեսջյանը բնակիչներին խոստացավ, որ հատուկ հանձնաժողով կստեղծվի, որտեղ կլինեն պատմաբաններ, որոնք ծանոթ են Երևանի հին թաղամասի մշակութային շերտերին։ Ավետիս Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։